մեծարգո վարչապետ ներկուսակցական քարոզարշավի շրջանակում մեր մարզային երկօրյա այցերը եւ քաղաքացիների հետ հանդիպումներն իսկապես տպավորիչ էին եւ մեզանից շատերը ձեր լայվում հնարավորություն ունեցանք կիսվելու մեր տպավորություններով, անելու արձանագրություններ, սակայն դուք չկարողացաք օգտվել այդ հնարավորությունից, քանի որ հեռախոսի մարտկոցը նստեց եւ ես ձեզ կխնդրեի որպեսզի դուք օգտվեիք այս իմ հարցի հնարավորությունից եւ մեր հանրության հետ կիսվեիք ձեր տպավորություններով։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ, դահլիճում դրություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Լավ է տպավորությունից, ինչ ասեմ։ Այդ հանդիպումները կարևոր են նաև որպեսզի մենք, ինչպես ասում են, շահառուների շրջանում փորձենք պարզել տպավորությունները մեր կողմից իրականացվող բարեփոխումների եւ կարծում եմ, որ ինչպես միասին համոզվեցինք, շատ դրական ընկալում կա մարդկանց շրջանում, իհարկե հիմա սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ առաջնային տպավորությունները կապված են առողջության համընդհանուր ապահովագրության հետ, որովհետև մարդիկ արդեն երրորդ ամիսն է շատ կոնկրետ զգում են այդ համակարգի աշխատանքը, հատկապես 65+ տարիքի մեր հայրենակիցները, ինչ համար մենք շատ ուրախ ենք։ Այդքանը։ Ես ինձ համար նաև շատ կարևոր արձանագրում էր այն, որ մեր այս հանդիպումների ընթացքում ես անձամբ տեսա, որ խաղաղությունը կարծես թե նյութականացվում է։ Իհարկե դա տեսանելի էր նաև տպավորիչ տնտեսական ցուցանիշներով 2025 թվականի նաև ինչու ոչ առողջապահության համընդհանուր ապահովագրության մեկնարկով, բայց նաև այդ նյութականացումը ես տեսա սահմանազատված հատվածում մարդկանց բնականոն կյանքում, ոսկեպարի եկեղեցում, սահմանամերձ բնակավայրերում կառուցված նորակառույց տներում եւ անգամ մեր քաղաքացիների բարձրաձայնած խնդիրների հենց բովանդակության փոփոխության մեջ։ Գիտեք, ամենակարևոր արձանագրումը թերևս այն է, որ հիմա մենք կարող ենք Երևանից ցանկացած ուղղությամբ դուրս գալ, ցանկացած ուղղությամբ եւ կանգնել ցանկացած բնակավայրում, եւ մենք կարող ենք ցանկացած բնակավայրում, ցանկացած համայնքում տասնյակ ծրագրեր տեսնել կոնկրետ, որոնք իրականացվել են վերջին տարիներին։ Դրանք կլինեն սուբվենցիոն ծրագրեր, դրանք կլինեն կառավարության ուղիղ ֆինանսավորմամբ, ասենք չկա, հանրապետությունում չկա մի համայնք, ենթադրում եմ, որ չի լինի նաև բնակավայր, որտեղ շատ կոնկրետ ներդրում չի արվել մարդկանց կյանքը բարելավելու համար, եւ մենք իմ ամենամեծ տպավորությունը հետեւյալն է, որ մենք ինչպես ասում են, եկել է ժամանակը, որ այդ աշխատանքի արդյունքները հանրության քաղաքական արձագանքի տեսքով տեսնենք եւ մենք տեսնում ենք եւ կարծում եմ կտեսնենք։ Շնորհակալ